Վաղը հունվարի 31-ին Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցի կնշի Սիրո բարեխոս Սուրբ Սարգսի տոնը։ Տոնը նշվում է ոչ միայն եկեղեցական ծիսերով, այլ նաև ավանդույթներով։ Ավանդույթներից մեկի համաձայն երիտասարդներն ուտում են աղի բլիթ, հավատալով, որ երազում կտեսնեն նրանց կյանքի ապագա կեսին, որը նրանց ջուր կբերի։ Այսօր եկեղեցու բակերում եւ մայրաքաղաքի տարբեր հատվածներում կարելի է հանդիպել կանանց, ովքեր վաճառում են իրենց պատրաստած աղի բլիթը։ Պատրաստում ենք աղով, ալյուրով, որպեսզի ջայլ երիտասարդ աղջիկ տղաները իրանց երազանքի տղաների աղջիկներին հասնեն։ Ավանդույթ է, հին ավանդույթ, ամուսինս մահացած է, մենք ենք պատրաստում ու ամեն տարի բերե վաճառել ենք, մեզնից աղջիկներ կան, որ վերցրել, ասում են տոտա ջան, ձեր աղի բլիթ կելենք, մենք ամուսնացել ենք մեր ուզած տղայի հետ։ Գնալուց օրինակ ինչ են ասում։ Մորքուր ջանում կտեսնենք։ Ասում եմ, քո սիրած աղջկան խոյից չես տեսնելու արևս։ Ում համար եք գնել։ Աղջկաս։ Ամեն տարի գնում եք, հա, միշտ տոնը նշում եք։ Ահա։ Այն ժամանակ շատ հետաքրքիր էր զգացողություններս, բայց հիմա էլ չկա զգացողությունների սպասումը։ Արդեն 35 տարեկան եմ ու ապրում ենք։ Հուսով եմ այն ջահելները, որ 18-19 տարեկան են, իրենք այն սպասումը, որը մենք ունենք, իրանք էլ են այդ սպասումը ուտելու աղի բլիթը։ Իսկ երբևէ ինչ-որ մեկին ձեր երազում տեսել եք այս ընթացքում, բայց օրինակ չի կատարվել։ Հա։ Անցած տարի։ Ահա, հուսով եմ այս տարի կկատարվի։ Ծանոթ թե անծանոթ։ Ծանոթ մարդ էր։ Իսկ օրվա խորհուրդը գիտեք։ Ալյուր են դնում, որ Սուրբ Սարգիսը ձիով մտնի տուն, ալյուրի վրա հետ կթողնի։ Իսկ դուք երբևէ կերել եք աղի բլիթ։ Ոչ, խորհուրդը գիտեմ, որ Սուրբ Սարգիսը գալիս է, ինչ-որ ալյուր ընտատական այդ վիճակները, տատիկս ասում էր, միշտ ալյուրը ապսեով դրեք պատուհանի գոգին, եթե նալը եղավ ձեր պատուհանի գոգին, ուրեմն այս տարի կգնաք, ասում դե 18 տարեկանից այդ ամենին հավատալով արել եմ, բայց ես իմ տեսնենք, այս տարի կկատարվի թե չէ։ Տարիկա վաճառում ենք, տարիկա որ չենք վաճառում։ Դե արդեն 10 տարի ավել է։ 10 տարի է։ Երիտասարդներն են մոտենում։ Եվ երիտասարդները, եւ մեծերը, տատիկները, պապիկները, հիմա էլ եմ ուտում։ Պարտադիր չի ինչ-որ սիրո թեմայով տեսնես, կարող է ունեցվածքի թեմայով տեսնես, կարող է տարվա եկամուտի թեմայով տեսնես, ինչ-որ մի խորհրդանշան կա էլի։ Ցանկություններ ենք դնում։ Իսկ ցանկանում ենք դիմացինին դնում ենք։ Միշտ դնում եք։ Այո, բարի մաղթանքներ, բարի ցանկություններ ենք դնում։